Ողջույն սիրելի բաժանորդներ, այսօր մենք կհետազոտենք մեկ այլ աշխարհ, տիեզերքը, որտեղ թաքնված են բազմաթիվ գաղտնիքներ ու հանելուկներ, որոնք հուզում են մարդկությանը դարեր շարունակ, չհայտնաբերված թռչող օբյեկտները կամ ինչպես մենք ենք նրանց կոչում այլմոլորակայինները դարձել են մեր օրերի ամենավիճահարույց և հետաքրքիր թեմաներից մեկը։ Սկսած Ռոզվելի միջադեպից և մինչև վերջին տարիների պաշտոնական զեկույցները, ԱՄՆ կառավարության և այլմոլորակայինների միջև կապը շարունակում է առաջացնել քննարկումներ ու հարցեր, որոնք սպասում են պատասխանների։ Ինչպես է մարդկությունը դիտարկում այս երևույթը և ինչպիսի հետազոտություններ են իրականացվել, որը պետք է իմանանք հասկանալու համար, թե արդյոք տեզերքում գոյություն ունի այլ բանականություն։ Այսօր մենք մանրամասնորեն կվերլուծենք պատմական իրադարձությունները, իշխանական մակարդակում կատարված ուսումնասիրությունները, ինչպես նաև գիտական ու հասարակական քննարկումները, որոնք շրջապատում են այս առեցվածային թեման։ Եկեք միասին գնանք այս հետաքրքիր ճանապարհորդությանը, բացահայտելով չհայտնաբերված թռչող օբյեկտների ու այլմոլորակային կյանքի հանելուկները, որոնք վաղուց մեզ ստիպում են հարցեր տալ։ Դե ինչ, բաժանորդագրվեք ալիքին, միացրեք զանգակը և հավանեք տեսանյութը։ Սկսեցինք։ Այլմոլորակայինների և չհայտնաբերված թռչող օբյեկտների մասին պատմությունները սկսվում են մարդկության պատմության ամենասկզբից։ Առաջին գրավոր հիշատակումները կարելի է գտնել հազարավոր տարիներ առաջ, երբ հնագույն քաղաքակրթություններ, ինչպիսիք են Հին Միսիրը և Մեսոպոտամիան, նկարագրել են ապոկալիպտիկ տեսարաններ և երկնային արարածներ։ Այլմոլորակայինների մասին առաջին ժամանակակից հիշատակումները սկսվում են 20-րդ դարի սկզբից, երբ մարդը սկսեց ավելի խոր ուսումնասիրել երկինքն ու տիեզերքը, սակայն տարբեր քաղաքակրթություններ դեռևս հազարավոր տարիներ առաջ ունեին իրենց աստղային արարածների մասին վարկածներ և պատմություններ։ Հին եգիպտացիները հավատում էին, որ իրենց աստվածները, ինչպիսիք են Օսիրիսը և Իսիսը, գալիս են երկնքից և հաճախ խոսվում էր նրանց մասին, որ ծագում էին երկնքից։ Եգիպտական արձանագրություններում և սրբապատկերներում կարելի է տեսնել պատկերներ, որոնք պատկերում են մարդկանց ու այլմոլորակային արարածների հանդիպումներ։ Այս պատկերները հանգեցնում են այն մտքին, որ հնարավոր է թե Եգիպտոսի մշակույթը և թե գիտությունը որոշ չափով կապ են ունեցել այլմոլորակային հասարակության հետ։ Հունական աստվածաբանությունը նույնպես ներկայացնում է աստվածների երկիր այցելության և մարդկանց հետ փող գործակցության գաղափարները։ Աստվածները, ինչպիսիք են Զևսը և Արտեմիսը, հաճախ ներկայացվում են որպես երկնային արարածներ, որոնք ներգրաված էին մարդկային կյանքում։ Հռոմեական ժամանակաշրջանում հավաքական գիտակցությունը դիտվում էր որպես բացահայտումների և երկնային միջամտությունների պատճառ։ 19-րդ դարի վերջում, երբ մարդիկ սկսեցին հետաքրքրվել տիեզերքով, սկսեցին ծագել այլմոլորակայինների մասին պատմությունները։ Գիտնականների շրջանում տարածված էին պատմություններ, որոնք նկարագրում էին ականատեսների հաղորդագրությունները այլմոլորակայինների ու չհայտնաբերված թռչող օբյեկտների մասին։ Օրինակ, 1896-1897 թվականներին Ամերիկայում տեղի ունեցած չհայտնաբերված թռչող օբյեկտների ալիքը լայնորեն քննարկվեց, երբ բազմաթիվ մարդիկ հաղորդեցին, որ տեսել են երկնքում լույսեր, որոնք ուղեկցվում էին տարօրինակ ձայներով։ 1947 թվականի ամռանը տեղի ունեցավ Ռոզվելյան միջադեպը, որը համարվում է 20-րդ դարի ամենահայտնի այլմոլորակային դեպքերից մեկը։ Այս իրադարձությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերը հայտարարեցին, որ բռնել են անծանոթ օդային օբյեկտ, որը ենթադրվում էր, թե ուրիշ մոլորակից էր ժամանել։
Զինվորականները հայտարարեցին, որ դա եղել է ռազմական օդային ինքնաթիռ, սակայն ականատեսները պնդում էին, որ դա եղել է այլ մոլորակային օդանավ։ 1950-ական թվականներին չհայտնաբերված թռչող օբյեկտների մասին տեղեկությունները աստիճանաբար շատացան։ Պատմությունները, որոնք նկարագրում էին երկնքում տեսանելի օբյեկտներ, ավելի հաճախ սկսեցին հայտնվել զանգվածային լրատվամիջոցներում և սկսեցին լայն հասարակական հետաքրքրություն առաջացնել։ Այս բոլոր հիշատակությունները և պատմությունները ցույց են տալիս, որ այլմոլորակայինների առկայության գաղափարը և այն, ինչ մենք այսօր անվանում ենք չհայտնաբերված թռչող օբյեկտներ, սկսել են ձևավորվել դեռևս վաղ պատմական ժամանակաշրջաններում, սակայն դրան շուրջ քննարկումները և հետազոտությունները, որոնք կենտրոնանում են ժամանակակից գիտական մոտեցումներին, սկսել են ձևավորվել 20-րդ դարից, հատկապես պատերազմյան և հետպատերազմական շրջանում։ Մարդկության և այլմոլորակայինների միջև կապի որոնումը լայնորեն ուսումնասիրվում է թե գիտական և թե մշակութային շրջանակներում։ Այս թեման ներառում է հարցեր, որոնք վերաբերում են մարդկության փորձառություններին, գիտական հետազոտություններին և ատոմային մշակույթին։ Մարդիկ բազմիցս հետաքրքրվել են, թե արդյոք մոլորակի վրա այլմոլորակային արարածներ գոյություն ունեն, թե ոչ։ Անգամ ամենախորը գիտական հետազոտությունների պայմաններում հաճախ կարելի է հանդիպել դրվագների, որոնք ցույց են տալիս մարդու և այլմոլորակայինների կամ չհայտնաբերված թռչող օբյեկտի միջև անմիջական փոխազդեցության փորձերի մասին։ 20-րդ դարի կեսերից սկսած հաճախակի դրվագներ են արձանագրվել, որտեղ մարդիկ պնդել են, որ հանդիպել են այլմոլորակայինների կամ տեսել են չհայտնաբերված թռչող օբյեկտներ։ Օրինակ, 1961 թվականին Բեթի և Բարնլի Հիլների պատմությունը դարձավ ամենահայտնի ականատեսի դեպքերից մեկը, որտեղ նրանք պատմում էին, թե ինչպես էին փոխադարձ կապ հաստատել այլմոլորակային արարածների հետ։ Նրանք նկարագրել էին հուզիչ մանրամասներ, որոնք հետո դարձան մեծ հետաքրքրության առարկա, թե սոցիալական և թե գիտական շրջանակներում։ 1960-ից 1970-ականներին սկսվեց չհայտնաբերված թռչող օբյեկտների երկրորդ ալիքը, երբ մարդիկ ավելի շատ են խոսում նրանց մասին, իսկ լրատվականներին մնում էր միայն տարածել այդ պատմությունները։ 1973-ին անցում դեպի այլմոլորակայիններ, մոլորակների միջև կապը հաստատելու գաղափարը տարածվեց այնքան, որ բազմաթիվ գիտնականներ և հետազոտողներ սկսեցին ուսումնասիրել տարբեր հիպոթեզներ։ Այս ծրագիրը սկսվել է 1960-ականներին և նրա նպատակն էր գտնել այլմոլորակային կյանքի հետքեր։ SATI-ը օգտագործում է տարբեր հեռադիտակներ և տեխնոլոգիաներ, որոնք ձգտում են լսել հեռավոր աստղերի ձեկող հաղորդակցությունները։ 1970-ականներին արձարծվել է նաև մարդկության արհեստական ինտելեկտի գաղափարը։ Այս ամենը հիմնավորվում էր նրանով, որ ստեղծելով ինտելեկտի համակարգեր, նրանք կկարողանան հաղորդակցվել այլմոլորակայինների հետ, ավելի հաճախ կկարողանան ավելի մոտենալ և կատարել որոնումներ։ Ամերիկյան բանակը և այլ ռազմական կազմակերպությունները նույնպես հետաքրքրվում են չհայտնաբերված թռչող օբյեկտների հետ կապված հետազոտություններով։ 1950-ականներին և 1960-ականներին բազմաթիվ հետազոտություններ անցկացվեցին, որպեսզի պարզեն, թե արդյոք առկա են այլմոլորակային տեխնոլոգիաներ, որոնք կարող են սպառնալ ազգային անվտանգությանը։ 2020 թվականին ԱՄՆ-ի կառավարությունը հրապարակեց տեղեկություններ, որոնք ընդգծում են չհայտնաբերված թռչող օբյեկտների նկատմամբ որոշակի հետաքրքրություն։ 2021 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախարարությունը հրապարակեց տեղեկություններ չհայտնաբերված թռչող օբյեկտների մասին, նշելով, որ դրանց հետազոտությունները շարունակում են և որ պետք է լինի ավելի մեծ հավաստիացում հասարակության համար։ Ոմանք կարծում են, որ հնարավոր է այլմոլորակայինները ունեն մեզնից ավելի զարգացած տեխնոլոգիաներ, ինչը հնարավորություն կտա կապ հաստատել նրանց հետ։ Իհարկե, այս հարցում առաջ են գալիս բազմաթիվ տեսական հարցեր, որոնք վերաբերում են լեզվաբարարանների հաղորդակցման մեթոդներին և տիեզերական հեռահարություններին։ Այլմոլորակայինների և չհայտնաբերված թռչող օբյեկտների թեման աստիճանաբար դարձել է մաս հասարակական մշակույթի։ Գիտաֆանտաստիկ գրականությունը, ֆիլմերը և հերոստաշոուները օգտագործում են այս թեման ոգեշնչելով հազարավոր մարդկանց և ստեղծելով լայն շրջանակ հարցերի և տեսությունների շուրջ։ Այլմոլորակայինների գոյության գաղափարը հսկայական ազդեցություն ունի նաև մարդկանց մտածողության վրա։ Քաղաքական, սոցիալական և մշակութային համակարգերն ի վերջո կարող են փոխվել, եթե երբևէ հաստատվի, որ այլմոլորակայիններ գոյություն ունեն և կարող են գալ մեզ մոտ։
Այս բոլոր հարցերը եւ թեմաները ցույց են տալիս, որ մարդկությունը շարունակաբար որոնում է կապ այլ մոլորակայինների հետ։ Չնայած գիտական եւ հասարակական կողմերում դեռևս կան բազմաթիվ բաց հարցեր, սակայն հետաքրքրությունը բացահայտման ձգտումը եւ ուսումնասիրությունների շարունակությունները հուշում են, որ մենք դեռ շատ բան ունենք ուսումնասիրելու եւ սովորելու տեզերքի մեջ մեր տեղն ու դերակատարումը հասկանալու համար։ Այլ մոլորակայինների գոյության հարցը բազմազան կարծիքներ է առաջացնում գիտական համայնքում, որպիսի հասկանալ, թե ինչու է այս թեման այսքան հետաքրքիր, հարկավոր է ավելի մանրամասն դիտարկել գիտնականների, հետազոտողների եւ գիտական կազմակերպությունների տեսակետները։ Շատ գիտնականներ կարծում են, որ այլ մոլորակայինների գոյությունը հնարավոր է հաշվի առնելով տիեզերքի անսահման մեծությունը եւ բազմազանությունը։ Նրանց կարծիքով մեր մոլորակն այն ու ամենայնիվ յուրահատուկ է, բայց դարը շարունակ մոլորակները ենթադրվում են, որ ունեն պայմաններ, որոնք կարող են կյանքը զարգացնելու համար բարգավաճել։ Մասնագետները նկատում են, որ գոնե 200 միլիոն աստղերի շուրջ 1-5%-ը կարող են ունենալ բնակելի գոտի, որտեղ կյանք կարող է գոյություն ունենալ։ Դրա հիմնադիրները հաճախ օգտագործում են Ֆրանցիսկո Սագանի հայտնի միտքը. «Եթե մենք միայնակենք, դա իսկապես տխուր է, բայց եթե չենք, դա էլ է շատ հետաքրքիր»։ Գիտնականները փորձում են վիճակագրական փաստեր հավաքել, որպիսի կարողանան հիմնավորել, թե ինչպիսի հնարավորություններ կան այլ մոլորակայինների գոյության համար։ Այսպիսով, եթե միայն մեր գալակտիկայում կա 100-ից 400 միլիարդ աստղ, ապա դրանցից շատերը կարող են ունենալ համապատասխան պայմաններ այլ մոլորակային կյանքի գոյության համար։ Ոմանք հստակ հավատում են, որ կյանք կարող է լինել տարբեր ձևերով, նույնիսկ այնպիսի պայմաններում, որոնք մեզ համար հայտնի չեն։ Այս տեսանկյունից գիտնականները կարծում են, որ կյանք կարող է զարգանալ էկզոտիկ միջավայրում, օրինակ ջրի եւ այլ տարերի փոխազդեցության արդյունքում, նույնիսկ այլ մոլորակների վրա, ինչպիսիք են Եվրոպան, Յուպիտերի արբանյակը եւ Էնցելադը, Սատուրնի արբանյակը։ Չնայած կան գիտնականների ընդհանուր համոզմունքներ, որոնք հաստատում են, որ կյանքը տեզերքում հնարավոր է, սակայն ոչ բոլորն են համաձայն այս մտքի հետ։ Ոմանք պնդում են, որ մեզ համար դեռևս անհայտ են այնպիսի պայմանները, որոնք թույլ են տալիս կյանքին զարգանալ։ Ինչպես ֆիզիկոսներ, այնպես էլ աստղագետները համոզված են, որ գոյություն չունեցող ապացույցները երբեմն կարող են շփոթեցնող լինել։ Ամեն դեպքում գիտնականների շրջանում առաջացող հետաքրքրությունն ու քննարկումներն ապացուցում են, որ թեման շարունակում է մնալ կենսական։ Նոր տեխնոլոգիաները, փորձարկումները եւ գիտական մոտեցումները միտված են պարզել, թե ինչպիսի ուղիներով կարող ենք կապեր հաստատել այլ մոլորակայինների հետ։ Տիեզերքում այլ բանականությունների կամ քաղաքակրթությունների գոյության մասին հարցերը հետաքրքրություն են առաջացնում գիտնականների, փիլիսոփաների և հասարակության լայն շրջանակների մոտ։ Այս ոլորտում առաջ են քաշվել բազմաթիվ տեսություններ, որոնք փորձում են բացատրել, թե ինչպես կարող են զարգանալ այլ մոլորակային քաղաքակրթությունները, ինչպիսի պայմաններ են անհրաժեշտ դրանց գոյության համար և ինչպես կարող են դրանք կապ հաստատել մարդկության հետ։ Այս տեսությունը ենթադրում է, որ կյանքը կարող է գոյություն ունենալ մի քանի տարբեր մոլորակներում, որոնք գտնվում են տարբեր աստղային համակարգներում։ Կարող է լինել միաժամանակ մի քանի զարգացած քաղաքակրթություններ, որոնք հիմնված են տարբեր կենսաբանական և կլիմայական պայմանների վրա։ Արդյունքում, այս քաղաքակրթություններն անպայման կունենան իրենց յուրահատուկ մշակույթները, տեխնոլոգիաները և հաղորդակցման մեթոդները։ Տեխնոլոգիական առաջադիմության տեսությունն ասում է, որ զարգացած քաղաքակրթությունները կարող են զարգանալ տարբեր մակարդակներով, և յուրաքանչյուր մակարդակ ունի իր առանձնահատկությունները։ Կամուրջները, որոնք միացնում են տարբեր քաղաքակրթություններին, կարող են գոյություն ունենալ, սակայն դրանց միջև կարող են լինել տեխնոլոգիական տարբերություններ, որոնք խոչընդոտում են հաղորդակցությանը։ Այս տեսության համաձայն, զարգացած քաղաքակրթությունները կարող են գոյություն ունենալ տեզերքի այլ հատվածներում, և դրանց միջավայրերը կարող են շատ նման լինել մեր մոլորակին։ Կարող են լինել նմանատիպ քաղաքակրթություններ, որոնք դեռ չեն հաստատել կապեր միմյանց հետ, սակայն հնարավորություն ունեն փոխադարձ կապերի համար։ Սա ենթադրում է, որ տարբեր քաղաքակրթություններ ունեն իրենց համընդհանուր լեզուն և տեղեկությունների փոխանակման միջոցները։ Այս տեսության համաձայն, որոշ այլ մոլորակային արարածներ կարող են պատրաստ լինել ստեղծել հաղորդակցություն, օգտագործելով համընդհանուր ինֆորմացիայի համակարգեր, որոնք հիմնված են տարատեսակ ինֆորմացիաների վրա, ինչպես օրինակ մաթեմատիկական կամ ֆիզիկական օրենքները։
Ոմանք կարծում են, որ այլ մոլորակային քաղաքակրթությունները կարող են լինել ավելի բարձր մակարդակի մշակույթի կրող և որոնք կարող են օգնության ձեռք մեկնել կամ անգամ իրենց գիտելիքները փոխանցել մարդկանց։ Սա բացատրում է, թե ինչու մարդիկ հաճախ կարող են զգալ անսովոր բաներ կապված հոգևոր և ֆիզիկական դրսևորումների հետ։ Այս տեսությունն առաջարկում է, որ գիտնականները կարող են ստեղծել մի շարք փորձարկումներ, որոնք նպատակ ունեն ստուգել արդյոք հնարավոր է տեզերքի մեջ այլ բանականությունների առկայություն։ Գիտնականները ի վերջո փորձում են ուղարկել ուղերձներ դեպի տեզերք, նախատեսելով, որ այլ քաղաքակրթությունները կարող են արձագանքել։ Վերջին տարիներին տեխնոլոգիական զարգացումը առաջացրել է մի շարք նոր հնարավորություններ։ Գիտնականներն ու տիեզերական գործակալությունները, ինչպիսիք են NASA-ն և SpaceX-ը, սկսում են ավելի ակտիվ ուսումնասիրել այն մոլորակները, որոնք ունեն ջուր և կարող են հարմարավետ լինել կյանքի համար։ Այսպիսով, մեր գիտելիքները տիեզերքի մասին ընդլայնվում են, և դա կարող է մոտեցնել մեզ այլ բանականությունների բացահայտմանը։ Որպեսի մարդկությունը կարողանա կապ հաստատել այլ մոլորակայինների հետ, առաջին հերթին պետք է զարգացնել հաղորդակցման մեթոդներ, որոնք հիմնված են համընդհանուր լեզվի վրա։ Մեր գիտնականները աշխատանքներ են տանում գիտական հասկացությունների, ինչպես օրինակ մաթեմատիկական, օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաներ, փորձելով հաղորդակցվել այլ քաղաքակրթությունների հետ։ Մարդկության քաղաքակրթությունն ամենօր աճում է, և մենք կարող ենք սկսել հասկանալ մեր ինքնությունը տեզերքում։ Այս պատմության մեջ, որտեղ հնարավոր է, որ այլ մոլորակային քաղաքակրթությունները գոյություն ունեն, մենք կարող ենք վերգտնել մեր տեղը և փոխզիջման նոր ձևեր ստեղծել։ Մեր հասկացման սահմանները, հնարավորությունների չափերը և մեր ունեցած տեխնոլոգիաների մակարդակը մշտապես զարգանում են։ Որոշ գիտնականներ ենթադրում են, որ երկարաժամկետ հեռանկարում նոր գիտելիքների և տեխնոլոգիական զարգացման շնորհիվ հնարավոր կլինի իրականացնել հանդիպումներ այլ մոլորակայինների հետ, որոնք կբացեն նոր էջեր մեր պատմության մեջ։ Չնայած որ մեզ առջևում դեռ շատ անորոշություններ կան, մարդկության և այլ մոլորակայինների հանդիպումը ըստ երևույթին վաղ թե ուշ կլինի։ Հասկանալով տիեզերքի գաղտնիքները, կարող ենք անսպասելիորեն հայտնաբերել, որ մենք միայնակ չենք և կկայացնենք այնպիսի որոշումներ, որոնք կփոխեն մարդկության պատմությունը։Սիրելի դիտորդներ, այսօր մենք մուտք գործեցինք հետաքրքիր ու խորհրդավոր աշխարհ, ուսումնասիրելով չհայտնաբերված թռչող օբյեկտների և այլ մոլորակայինների թեման, որը դեռևս մեծ հարցեր է առաջացնում մարդկության համար։ Մենք անդրադարձանք պատմական փաստերին, որոնք հիմք են հանդիսանում այս ուսումնասիրությունների համար, տեսարաններին, որոնք մատնանշում են ԱՄՆ կառավարության և չհայտնաբերված թռչող օբյեկտների միջև գոյություն ունեցող կապի մասին, ինչպես նաև գիտնականների ու հասարակության կարծիքներին, որոնք ևս կարևոր են այս խնդրի շուրջ։ Հուսով ենք, որ մեր քննարկումը ձեզ համար հետաքրքիր և ուսուցողական էր։ Մենք սկսեցինք բացահայտել մեր տեղը տեզերքում և սպասել, թե ինչ նոր ու ապացուցված տեղեկություններ կարող ենք ստանալ չհայտնաբերված թռչող օբյեկտների մասին։ Ձեր հետաքրքրությունը այս թեմայի հանդեպ կարևոր է, և մենք կցանկանայինք լսել ձեր մտքերը, կարծիքները և հարցերը մեկնաբանություններում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք եղել այս հետաքրքիր ճանապարհորդության ընթացքում։ Եթե դուք սիրում եք իմ տեսանյութերը, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել զանգակին, որպիսի միշտ առաջինը տեղեկանաք նոր տեսանյութերի մասին։ Ձեր հետ ես էի, Ժոր Մարտիրոսյանը, մինչ նոր հանդիպում։